Որը բարին ա, թող Աստված կատարի։ Մեր ամեն խոսքը գործ է լինելու։ 24 ժամյա ռեժիմով կանգնելու ենք ձեր կողքը։ Էս վարկերը, էս ամեն ինչը, որ ժողովուրդը քաշում է, ուղղակի շատ անտանելի է։ Մենք որ գալիս ենք, գալիս ենք փոխելու։ 80 տարեկան հայրս մոտեցել ա, որ բարձրանա Մեխակյանի մոտ խոսելու, ժամը 9-ից մինչև 1-ը սպասեցնել ա տվել, դուրս ա եկել փողոցում ա պատասխանել։ Ուրախ եմ ձեզ համար։ Ընտրություններից առաջ են մենակ ստելիքումներից ասֆալտ են բերում, բերում, գտնում են ձեր փողոցները, որ տեսեք ինչ լավ ասֆալտ են արել։ Վարչական լծակը չարաշահելով, ժողովրդի հարկերից, տուրքերից վճարած գումարներից հիմա ասֆալտ են Հիմա շինծու գործեր են փորձում արել մեր վրա, Գրիշա Հարությունյանի եւ իմ վրա։ Այդ շինծու գործերով մեզ չեն կարող վախեցնել։ Աստծո հաջողություն լինի։ Ապրես, քեզ առողջություն։ Մերժել այդ դիկտատորի Նիկոլ Փաշինյանի դրածոյին։ Ոչ Փաշինյան, ոչ Արգիշտին։ Մայր Հայաստան։ Մասնակցենք, որ ունենանք անվճար մանկապարտեզներ, Էջմիածինը տուրիստական կենտրոն։ Գրիշա!